Դու եք կարել։ Գոնե հասկանանք ինչ եք խոստանում քաղաքացիներին։ Խոստումները բայց սկզբում են ասում։ Խոստումները ասել ենք 6 ամսվա ընթացքում։ Եվ ինչ սպասեմ ձեզնից արդեն խորհրդարանական աշխատանքների ժամանակ։ Հիմնականում հողի վրա արդյունք, մարդկանց կյանքը փոփոխության եւ ընդհանուր երկրում փոփոխության։ Եվ եթե այսօր վեհափառի խոսքը, ողջերթի խոսքը ամեն դեպքում չլինի, ձեր դիրքորոշումը ո՞րն է լինելու, որովհետև վեհափառը միայն ՀՊ-ի վեհափառը չի, որ մուտքը արգել են։ Ընթացքում կտեսնենք։ Շնորհակալություն։ Իսկ հնարավոր համարում եք, որ այն հայտնի The Young Pope ֆիլմի սցենարով հայաֆիկացնեն եւ մի երիտասարդ քահանա նախկին որոշի այստեղից ելույթ ունենալ։ Իրենք կարող են Snoop Dogg-ին էլ բերեն, Բրեդշոու, բայց դա չի նշանակում, որ կոռուպցիան կատարված է, էլի հայկական ինստիտուցիոնալ, հայկական պետականության այն ֆունկցիան, որ առաջի օրվանից Ազգային ժողովի ձևավորման ես եմ։ Դա լավ տրամադրություն։ Ինչպես ինչ մթնոլորտում կասնի կարծում Եկել է թարիքը։ Կարծում եմ պրոդուկտիվ, հետաքրքիր հարցը։ Սադրանքներ կարող են լինել։ Տրամադրված եք։ Հեսա գալիս է խնդիր չկա, խնդիրը արտահանքային ռեժիմի պաշտպանություն։ Սադրանքներին Այո։ Այո։